Pas 15 տարիներ իմ կյանքից նվիրեցի շարակնոցի գիտահամատական խմբագրմանը եւ հատուկ պատիվեր ինձ համար, որ բախտ ունեցա այդ տարիներ աշխատելու մեր շարականների անզուգական կատարողին, իմացողին Խորեն Պալյանին։ Պիտի ասել, որ չեղավ մի ձեռագիր, թե մի տպագիր նյութ վերաբերվող շարականներին, որը մենք չենք ուսումնասիրել եւ այդ հաշվի չի առնել։ Անցյալ տարի, օրինակ, երբ որ 100-ամյակն էր, և մենք պիտի աշխարհին լսենի դարձնենք մեր ցեղասպանության հետ ամենացավագին մեր պատմությունը, մեր խոսքը ոչ մի արժեք չունի, որ մենք ամենտեղ գոռենք կամ խոսենք, իսկ որ աշխարհի մեծերը, ամենամեծերը Պենդերես բնութության, որը հատուկ գործ գրեց, Տեքստերը ես եմ ուտել ծամոսների տեքստն է, 6-րդ ծամոսն է, հայերի լեզվով պիտի գրեր, ցավոք երժանակ չունեմ, որ իր հետ պիտի գնստերի տեքստի վրա աշխատենք, լատերիական տեքստով արեց, բայց հիմա նաև ժամանակը գտնենք, որ հայկական տեքստը իրավատ տեղավորենք։ Խոսել եմ առիթներով, միշտ խոսակցության վերջ ավարտել եմ, որ ռուսերեն եմ, «Շտո զա Վասյուկի»։ Այդ 12 աթոր է, որ գնահանկեց բաներ, հա։ Իսկ ինձ համար ամենակարևորը նաև, որ եթե մարդ չունի այդ Վասյուկին, հանելիք չունի, պիտի երազես, չէ պիտի ցանկանաս, չէ պիտի բան ուզես, մի ֆանտազիա ունենաս, որ հետո փորձես իրականացնես։ Խոսակցությունը մեր տունը լուրջ կառուցելու մասին է, մեր երկիրը լուրջ երկիր դարձնելու մասին է։ Երբ որ մի բան դու շտկում ես, մի բան կառուցում ես, մի բան փոխում ես, իսկ ոգին շատ բաներ է փոխվում, շատ բաներ է, մտածողություն է փոխվում։ Ուրախացա, որ մենք այդ երազանքն իրականություն դարձավ, Երևանից 35 կմ հեռավորության լավ բյուրականում, այս հանճարեղ տեղը, որտեղ որ Աստծո կողմից հատուկ ընտրված հնագույն եկեղեցիների 5-րդ դարի տրասամակերցին մերնեց պատմիչ կարդրոկոս տեր ստեղ ուրեմը ժամանակին։ Տեղ էլ որտեղ որ մենք չէ ուրելեցինք, մենք էլ միացանք էլ թուկում։
Ամենամեծագույն երազանքներից մեկը, որ ստեղծենք փառատոնային նվագախումբը և հրաշալի դարիճով մոտ 800 դարիճը, որը մեկ երկու տարից հետո նաև պատրաստ կլինի և աշխարհի Վերբերի և նույն Լիցեռնի կամ Կրոնբերգի այդ տեղ միատեղ տեղ կլինի բյուրական աշխարհում, արդեն այդ որակների մեջ մտել և տասնյակ հազարավոր մարդիկ ուղիղ կգան ոչ թե տուրիզմը միայն հայկական եկեղեցիները տեսնելուն, այլ նաև լուրջ մշակույթի հետ, այսօր նաև ժամանակից արվեստի հետ շփվելու, Հայաստանը դառնա այդպեսի արվեստի աշխարհի լուրջ կենտրոններից մեկը։